Երբ շուկայում գների բարձրացման հետ միաժամանակ չեն աճում նաև եկամուտները, ապրանքների նկատմամբ պահանջարկը ոչ միայն չի նվազում, այլ զարմանալիորեն ավելանում է։ Դադարելով կատարել այլ տեսակի ծախսեր, մարդն իր ամբողջ եկամուտը ծախսում է առաջին անհրաժեշտության ապրանքներ և հատկապես ընդամթեր գնելու վրա։ Վաղվա օրվա նկատմամբ անվստահությունը երբեմն նրան ստիպում է կատարելու ավելի շատ գնումներ, քան տվյալ պահին իրեն անհրաժեշտ է։ Մեզ միշտ զարմացնում է, թե այդ ինչպես է պատահում, որ գների շարունակ աճի, աշխատավարձու այլ եկամուտների չփոփոխման պարագայում անգամ հայ մարդիկ շարունակում են ծանր տոպրակներով հեռանալ շուկաներից, իսկ տոնական օրերին անգամ բազմապատկել գնումները։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում ձևավորվել է մենաշնորային տնտեսություն և մենաշնորային շուկա, որտեղ անհատ տնտեսվարողը հաստատում է իր ուզած գները, որոնք ոչ մի կապ չունեն ոչ ներքին, ոչ էլ համաշխարհային տնտեսական գործընթացների հետ։ Ազատականացված տնտեսության պայմաններում տնտեսվարողը ազատ է գներ սահմանելու հարցում, իսկ պետության հնարավորությունները սահմանափակ են գնագոյացման վրա ազդելու առումով։ Քանի որ շուկան փակ է, տնտեսվարող սուբյեկտը աշխատում է մաքսիմալացնել իր շահույթը։ Այսինքն նա շատ ազատ է իր գործողությունների մեջ, գնի ձևավորման առումով տնտեսավարող սուբյեկտը ունի ըստ էության մաքսիմալ ազատություններ։ Իր հերթին անկախ ճգնաժամերից ու բնակչության գնողունակության անկումից տնտեսվարողները ձգտում են ստանալ առավելագույն շահույթ։ Դրան է դրդում ոչ միայն մենաշնոր ունենալու իրենց հնարավորությունը, այլև անվստահությունը վաղվա օրվա նկատմամբ, մեծ եկամուտների շնորհիվ հնարավոր ցնցումները հաղթահարելու հաշվարկը։ Վաղվա օրվա նկատմամբ անվստահությունը ստիպում է նույն սկզբունքով առաջնորդվել նաև գյուղաբնակ արտադրողին։ Արտադրելուց և ներկրելուց բացի նույն գործարարները տնօրինում են նաև մանրացախ վաճառքի շուկան։ Իսկ այսօր Հայաստանում սնկի նման աճող սուպերմարկետների կողքին գործող բազմաթիվ մանր խանութներ կանգնում են փակվելու հեռանկարի առջև։ Դրանցում աշխատողներն էլ լրացնում են գործազուրկների շարքերը։ Մեր տնտեսությունը հիմնականում ունի առևտրային բնույթ և հիմնված է ներկրման սկզբունքի վրա։ Զարգացած չէ երկրի արտադրությունը, իսկ արտադրվածն էլ հիմնականում միտված է դեպի ներքին շուկա և թույլ են ջանքեր արտաքին շուկաներ նվաճելու ուղղությամբ։ Պետությունն էլ այդ հարցում արտադրողի կողքին չէ։ Արդյունքում տնտեսվարողների այսօրվա սերունդը ձգտում է ամենակարճ ժամկետում ստանալ առավելագույն շահույթ և վազում է ներկրման հետևից։ Բերում է ժանագին ապրանք և ներքին արտադրողի համար նոր ներդրումների իրականացումը դարձնում անհնար։ Հայաստանում սպառվող ապրանքների մի զգալի մասը, ճիշտ կլինի երևի ասել մեծ մասը, նրանք ներմուծող ապրանքներ են։ Ըստեղության ներմուծող ապրանքները, թե են ապրանքները, որոնք անմիջապես գնում են վերջնական սպառման, և թե են ապրանքները, որոնք հումք են հանդիսանում վերամշակող արտադրությունների համար։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը անբարեխիղճ տնտեսվարողին օրինական մրցակցային դաշտ բերելու առումով կարծես տեսանելի արդյունքի չի հասել։ Տնտեսական գործընթացի ակտիվ դերակատարի, կառավարման ու վերահսկման գործառույթ իրականացնողի իր դիրքերը հանձնելով հանձնաժողովին, իշխանությունը հայտնվել է դիտորդի դերում։ Այնինչ նաև, որ պետք է առաջին հերթին լուծի բնակչության աշխատանքով ապահովելու խնդիրը, որպես շուկայի մասնակից գին պահի ու գնային շեմ սահմանի։ Իր ձեռքում պահի երկրի տնտեսության ռազմավարությունը, որով և գլխավորաբար պայմանավորված է երկրի տնտեսական անվտանգության ու հզորացման հեռանկարը։ Սևակ Հակոբյան, Արմեն Շահոյան, Երկիրն այսօր։